Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունն էլ դարդ ու ցավ չունի։ Կիսում եք այս տեսակետը։ Մենակ պետությունը անելիք ունի, ոչ թե գյուղացին, ոչ թե քաղաքացին։ Մենակ պետությունը անելիք ունի, որը որ ժողովրդին գնահատ չի նայում вообще, չի գնահատում ժողովրդին։ Ինչ պիտի անեն, որ չեն անում ըստ ձեզ։ Ինչ պիտի անեն, ես իմ նոր-նոր գործի տեղեր բացեն։ Էս սաղ ժողովուրդը պարապ նստած չեն աշխատում, գործ չկա։ Եղածը չի հերիքում։ Այսինքն մարդիկ գնում աշխատում են օրական 5-6 հազար դրամով, էդի ոչ մի բանի պետք բան չանում։ Չի նկատում ոչ մի տեղ։ Թանկացումները շատ է թանկացնում ամեն ինչ։ Ամեն ինչ թանկ է։ Լսի, լսի, ցավդ տանեմ։ Տանը ո՞վ է պատասխանատուն։ Տղամարդը։ Տղամարդն է, չէ՞, պատասխանատու, եթե իր երեխան սոված է։ Փոքր, դու էլ մեծ ընտանիքի մարդ ես դու, ոնց որ մեր ժողովուրդն է։ Դու ես պատասխան, եթե դու քո վրա վստահ չէր, խի եկար, խի խաբեցիր ժողովրդին, խի եկար, դու չէիր վստահ քո վրա, խի եկար։ Հիմա մամա լացածնեմ, խի եկար, բա, ասա սուտ եմ ասում, թող լսեն էլ իմանան էլ։ Էդ ճիշտ տեսակետ է։ Ոնց է ասում, էդ ոնց կարելի։ Վատ կառավարիչի, վատ ղեկավարության 70 տարեկան մարդը ինչ կարա անի։ Ես հազիվ քայլում եմ։ Ինչ կարա անի։ Ինչ կարա անի։ Դու ինձի 60,000 թոշակ ես տալի, 10,000 պլյուս 10,000 դրամ։ Ես այդ 70,000-ով կոմունալներս ես առևտուր չեմ, քարտով չեմ կարողանում անեմ։ Չեմ կարողանում։ Այդ դրանով ես ինչ անեմ, ասա։ Ոնց առևտուր անեմ։ Չեմ կարող անեմ։ 7 շունչ ենք, 3 հաշվանդամ ունենք տունը։ 80 տարեկան եմ, ես արդարություն չեմ տեսել ես։ Իմ կյանքի մեջ ոչ միտեղ արդարություն չեմ տեսել։ Առաջերտին ժողովուրդն է մեղավոր, որ իրան ընտրեց։ Նրան ոչ ճիշտ բան չունի, սա սուտ է խոսում։ Այսօրը տենց է խոսում, վաղը մի ուրիշ բան։ Իրան բերանը մի ճիշտ խոսք չկա։ Նիկոլը թուրք արա, օй։ Բա ի՞նչ է։ Բա Փաշինյան ի՞նչ ազգանուն է, Փաշա, Փաշա։